Բարև բոլորին, Դավիթն է ձեր հետ եւ այսօր մենք կատարենք մի վիդեո iPhone 6-ը մեկ շաբաթ օգտագործելուց հետո։ Ես նրա մասին արել էի obsor վիդեո, ովքեր դեռ չեն տեսել, կարող են մտնել եւ նայել, եւ ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, որպեսզի տեսնեք իմ նոր վիդեոները։ Եվ սկսենք, տեսնենք թե այն ինչ ձև է աշխատում եւ ընդհանուր Սա մեր iPhone 6-ն է, բացենք, ուղղակի են, մտնենք մի քանի ծրագրեր և տեսնենք, թե այն լավ է մեկ շաբաթ հետո օգտագործելուց հետո բացում, թե ոչ։ Իմ կարծիքով շատ նորմալ է, նորմալ արագությամբ բացում է, նույն արագությամբ ինչ որ ես արել էի iPhone 6-ի obsor-ի մասին, այդ վիդեոմ է, այս արագությամբ է բացում ծրագրերը, YouTube, դուք նույնպես կարող եք վիդեոյի վերջում մեկնաբանություններում նշել, թե ձեզ դուր է գալիս այս արագությունը ծրագրերի բացման, թե ոչ։ Եվ կարող եք նշել, թե ձեր հեռախոսները ինչ արագությամբ են բացում ծրագրերը։ Տելեֆոն, WhatsApp, հիմա ցանցեր Instagram, Facebook, Messenger, եվ Одноклассник, ասեմ պեճը, ասեմ, որ ես իմ մյուս վիդեոմ անելու եմ նաև խաղերի վիդեո, դա լինելու է, երեք խաղեր են լինելու, տրամաբանական և ուղղակի զբաղմունքային, և այդպես շատ չասեմ, մյուս վիդեոմ կտեսնենք, և այս ծրագիրն է մտնենք և ավարտենք վիդեոն։ Եվ այսքանն էր իմ վիդեոն, հուսով եմ ձեզ դուր եկավ, և եթե դուր եկավ, դրեք լայք, եթե ոչ, գրեք մեկնաբանություններում, թե ինչը ձեզ դուր չեկավ, և կարող է գրել, թե ինչը ես չասացի էի iPhone 6-ի մասին, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց թողեք նոր վիդեոները, և ձեզ հետ Դավիթ, կհանդիպենք շատ շուտով։